Pirelli Ironak İzmir, Hayastane Votki Ekangnum, Nor Devekatsretin Şuniki Marzit, Azat Şuniko, Kiçar, Kapanu Meknar Geluye, Hayra Abak, İpaş Panuçun, Nuy Karka Khosi, Horehen Çume, Votker Kral Mek, Arat Nikol Hayastan! Ազատության հրապարակի ողջունում ենք Շունիքի մեր եղբայրներին ու քույրերին։ Դուք առաջին իսկ օրը ցույց տվեցիք, որ Մեջտեղի ժառանգներն են։ Դուք առաջին իսկ օրը ընդդիմացաք կապիտուլանտի դեմ։ Դուք ցույց չտվեցիք, որ նրա պատկա պատի սյունած աշխարը, դուք բազմաթիվ դժվարություններով անցաք ձեր շատ անդամների ներկայացուցիչների դեմ քրեական գործեր արուցեցիք, շարունակում են արուցել, բայց դուք չընկրկեցիք, դուք մենակ չեք, դուք մենակ չեք, ողջայությունը ձեր մեջքին է, ձեր կողքն է։ Ցավոք, ազգով 4 ամիսների դուք չունեցաք պետական աջակցություն, բայց քիչ մնաց, քիչ մնաց, հողատուի քիչ մնաց, վաղը ազգային իշխանությունը իր բոլոր զավակներին, սյունած աշխարհի բոլոր քաղաքացիներին, բոլորին վերաբերվելու է այդպես ծնով, ինչպես հարազատ, այդ վերաբերմունքը տարածվելու է Արցախ աշխարհի վրա, որովհետև մենք մեկ ենք, մենք միասնական ենք, մենք մեկ հայություն ենք, և այսօր այդ հայությունն ասում է Արան Նիկոլ Հայաստան, Արան Նիկոլ Հայաստան, Արան Նիկոլ Հայաստան, այսօր Խելագար հողատուն առաջին պահին, որ լսել է հայոց բանակի բարձրագույն հրապարակի հայտարարության մասին, ինչպես միշտ ցնցվել է և ուղիղ եթերում սպառնաց, թե գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանին էլ ազատել է ծառայությունից, աշխատանքից, բայց քիչ ահ հայտի դարձավ, որ նախագահի աշխատակազմը տեղեկացրել է, որ նման ազատման հրամանակին Արմեն Սարգսյանը չի ստորագրել, և մեր միասնականությունը, մեր բոլոր այլնակիցների ներկայությունը այստեղ պետք է դառնա այն գրավականը, որ որևէ այլ փաստաթուղթ նախագահականում, որ գնում է կառավարության շենքը զբաղեցնող հողատուին, այլևս չպետք է վավերացվի, նա այլևս տեղ չպետք է ունենա մեր երկրում, նա չպետք է շնչի մեզ հետ այս օդը։ Հենց նոր հայտարարություն Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի կողմից, Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի ղեկավար կազմի փետրվարի 25-ի առավոտյան տարածած հայտարարությունը չի ուղղորդվել որևէ մեկի կողմից կամ չի արվել որևէ մեկի ճնշման տակ, դա գեներալների և սպաների հստակ համոզմունքն է ու դիրքորոշումը, որի նպատակը մեկն է այս օրատական պահին ծառայել հայրենիքի փրկությանը։ Մենք անգամ ևս հաստատում ենք մեր հստակ դիրքորոշումը։ Պարոնայ գեներալներ, գնդապետներ, մեր երաշխավոր Հայաստանի զինված ուժեր, դուք ունեք պատիվ
Given what we then again, give me Kangnate, their people keep Kangnate, their coste, for a vete, Merger Gree, Amatanku Tune, Merger Gree, Nish Kanu Tune, Duke, Wotaro, Miai, Pashpane, Get Pochte, Capitulate, Draman, Arab, Nikan, Hayasta, Arab. Պետք է ասած չնչի, շնչի, արժանապատի, վերականգնի իր արժանապատվությունը, ուղի իր ողնաշարը, նորից եք զանգում, ում որ դեռ չեք զանգել։